ընդունելով նաև այն, որ ինքը իրավագիտության մասնագետ է, սահմանադրական իրավունքի մասնագետ նույնպես, և փորձենք հասկանալ, թե այս սահմանադրական հանրաքվեն ինչպիսի հետևանքներ կարող են ունենալ պետության համար, հասարակության համար, և հետևանքներս երևույթին կլինեն շատ երկար, եթե այդ հանրաքվեն այնուամենայնիվ կայանա։ Խնդրեմ, պարոն Մուրադյան։ Շնորհակալ եմ, նախ պետք է շնորհակալություն հայտնեմ կազմակերպիչներին, այս շատ կարևոր միջոցառումը կազմակերպելու և անցկացնելու համար։ Քանի որ ժամանակը շատ սուղ է, ես շատ արագ կփորձեմ անդրադառնալ այն իրավական և այլ հետևանքներին, որ կարող են առաջանալ այս հանրաքվեի անցկացման առնչությամբ։ Դրանք լինելու են հիմնարար, դրանց արտահարման համար անհրաժեշտ կլինեն ցավոք սրտի երևի տասնամյակներ կամ առնվազն մեկ տասնամյակ։ Ինչ վերաբերում է նրան, ինչպես կարելի են կարել սա իրավագիտական տեսանկյունից, ցավոք սրտի իրավագիտությունը վերջնականապես տապալված է մեր երկրում, գուցե դեռ ոչ իրավաբանությունը որպես այդպիսին, բայց իրավագիտության մասին այլևս որևէ խոսք չի կարող գնալ, քանի դեռ այս գործընթացներում տեղի չունենա բեկում և շրջադարձ, և մենք վերահաստատենք առանց չափազանցության ցամանադրական կարգը մեր պետությունում և իրավական պետության գոնե տարական իրավանկալումը։ Նախ շատ կարճ անդրադառնամ պատճառներին այս փոփոխությունների և հանրաքվերի։ Տեսեք, ժամանակակից ցամանադրական պետությունը իր արժեհամակարգով և ինստիտուտներով անհամատեղել է ծայրահեղական պոպուլիզմի հետ։ Շատերը ցամանադրական դատարանի դեմ իրականացվող բիրտ ոտնձգությունները կապում են կոնկրետ գործերի հետ, ինչ-ինչ խնդիրների հետ, իհարկե դրանք նույնպես կարող են արդարացված լինել այդ հոտեցումները, բայց իրականում ծայրահեղական պոպուլիզմը և ցամանադրական պետությունը անհամատեղելի են, իսկ ցամանադրական դատարանը որպես ցամանադրության բարձրագույն պահապան պետք է այդ ցամանադրական արժեհամակարգը պահպանի ցանկացած ոտնձգություններից։ Ծայրահեղական պոպուլիզմի հիմքում դրված է քաղաքական սեգրեգացիա, այսինքն բաժանումը տարբեր մասերի, պարակտումը, եթե չկա կոռումպացված ռեժիմ, չկա մեկ այլ թշնամի, անպայման պետք է այդ թշնամին լինի, հակառակ դեպքում ծայրահեղական պոպուլիզմի գոյատևման շանսերը հավասարվում են զրոյին։ Այդ ծայրահեղական պոպուլիզմը, քաղաքացիական համերաշխությունը, սոցիալական արդարությունը, լիբերալիզմը, որպես այնպիսին, որոնք դրված են ժամանակակից ցամանադրությունների հիմքում, անհամատեղելի են ծայրահեղական պոպուլիզմի հետ։ Իմ մոտ տպավորությունը, որ մենք հետ ենք շպրտվում ոչ թե անգամ դեպի խորհրդային Հայաստանի ցամանադրականություն, այլ ցավոք սրտի նախորդ դարի 30-ականներ, երբ այս նույն կարգախոսներով ոչնչացվում էին տարբեր բնակչության տարբեր խմբեր, այլախոհներ, այլ ազգիներ, այլ ռասայի ներկայացուցիչներ։ Իհարկե դրան այժմ խնդիրը չի հասնի, ես դրան համոզված եմ, բայց քաղաքական սեգրեգացիան պարտադիր չէ, որ ունենա անպայման այդ ծայրահեղական մարդատյաց դրսևորումները։ Ինչ վերաբերում է այդ հիմնավորումներին, ես որպես մեր քաղաքական իշխանության երազանքների ցամանադրական դատարանի գեներալ համեստությանս համար ճակերտերում ճարտարապետ, որովհետև այդ 7-րդ գլխի հեղինակը, հիմնական հեղինակը ես եմ, պետք է ասեմ, որ 7-րդ գլուխը շարադրելիս իմ մտքով անգամ չի անցել, որ այն հնարավոր է մեկնաբանել այնպես, որ իրավական պետությունում ցամանադրական դատարանի ցանկացած այլ դատավորի անփոփոխելիությունը կարող է չլինի երաշխավորված, քանի որ այդպես է կարծում իրենց ընկալմամբ օրինակ ժողովուրդը, կամ այդպես կարող է նա կարծել։ Սա ուղղակի աներևակայելի ընկալում կլիներ, դրա համար ես առաջին ձեռքից պետք է այստեղ հաստատեմ, որ եթե դա այդ ընկալումը այն ժամանակ լիներ, 213-րդ հոդվածը շատ ավելի պարզ կշարադրվեր։ Իհարկե դա խոչընդոտ չէր դառնա, որպեսզի այն փոխեն, այդուհանդերձ, եթե շատ պարզ և հստակ ավելի կգրվեր, հատուկ այն անձանց համար, որ չեն ընկալում ժամանակակից ցամանադրական պետությունը, ինչ է, որ հնարավոր չէ դադարեցնել անփոփոխելի
դատավորի լիազորությունները, եթե նա հրաժարական չի տալիս, կամ եթե նրա հանդեպ քրեական վարույթի շրջանակներում չի կայացվում մեղադրական դատավորություն և այն չի մտնում օրինական ուժերի։ Ինչ վերաբերում է հետևանքներին, որոնք կարող են առաջանալ, ես շատ հակիրճ կուզեի անդրադառնալ մի մասին դրանց, հետո ավելի մանրամասն գուցե խոսենք այդ մասին։ Տեսեք, նա խաթարվում է ժամանակության կայունությունը։ Արհեստական ճգնաժամի կերտ պատրվակով ընդամենը 18 թվականի ապրիլին ամբողջությամբ ուժի մեջ մտած փոփոխված ժամանակությունը վերանայվում է։ Ժամանակության մեջ այնպիսի դրույթներ են փոփոխվում, որոնք կատարմամբ սպառվել են և որոնց վերաբերյալ 15 թվականի ժամանակության փոփոխությունների պաշտոնական հիմնավորումների մեջ, ասում եմ հատուկ շեշտադրել, ուղիղ նշում է արված դրանց անփոփոխելիության մասին, ցիտում եմ. Ի տարբերություն եզրափակիչ դրույթների, ժամանակության անցումային դրույթներն ունեն ժամանակավոր կարգավորիչ բնույթ և իրացումից հետո կորցնում են իրենց կարգավորիչ նշանակությունը։ Այսինքն փորձ է արվում հետ պտտել պատմության անիվը, որը ինչպես գիտեք անհնարին է։ Ես չգիտեմ, թե հեղինակները ինչպես կարող են հիմնավորել այս փոփոխությունները, եթե կարող են ընդհանրապես դա հիմնավորել, բայց նրանց մոտեցումները ուղիղ ակնհայտ հակասության մեջ են մտնում սահմանադրի, այսինքն ժողովրդի կամքի հետ։ Իհարկե, եթե այստեղ պնդումներ արվեն, որ այդ կամքը կեղծվել է, բայց այդ կեղծված կամքի մեջ հիմա փոփոխություններ են կատարվում, ճիշտ եմ ես ընկալում, այսինքն եթե կամքը կեղծվել է, ուրեմն պետք է ընդունվեր նոր սահմանադրություն, անկախ նրանից, որքանով են արժանա հավատ այդ պնդումները եւ այլն, նոր սահմանադրություն նոր մոտեցումներով չի կարելի կեղծված ճակերտներում սահմանադրության մեջ կատարել այնպիսի անհեթեթ փոփոխություններ, որոնք համատեղելի չեն որևէ կերպ այդ սահմանադրության հետ։ Ամենակարևորը, դատավորների անփոփոխելիությունը ուղիղ ածանցվում է նրանց անկախությունից։ Դա նշանակում է, որ դատավորների պաշտոնավարման անվտանգությունը երաշխավորված է ժամանակադրության անփոփոխելի առաջին հոդվածով, այլ ոչ թե միայն հատուկ դրույթներով եւ բնավ ոչ նրա անցումային դրույթներով։ Հետևաբար, երբ մենք փոխում ենք ժամանակության անցումային դրույթները եւ վտանգում ենք դատավորների անփոփոխելիությունը, այստեղ ոչ միայն ժամանակադրական դատավորների մասին է, որ դնում իրավական գոյությունը, այսինքն այլ խոսքերով ապալում ենք իրավական պետություն Հայաստան Հանրապետությունում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը դադարելու է լինել իրավական պետություն, քանի որ իրավական պետության կրող հիմքերից մեկ, առանց որի հնարավոր չէ իրացնել իրավական պետություն, դա դատավորների անկախությունը, անփոփոխելիությունը և պաշտոնավարման անվտանգությունն է։ Ամենակարևոր սխալը, որը այլևս ոչ թե ուղղակի, այսպես ասեմ, հա, մի հայտնի խոսք է, ոչ միայն հանցագործություն է, այլ դա սխալ, դա ճակատագրական սխալ է։ Ինչ է նախատեսված այս ժամանակադրության փոփոխություններով։ Ըստ այդ փոփոխությունների որոշակի ժամանակահատված Հայաստանում չի գործելու ժամանակադրական դատարան։ Սա նշանակում է, որ 2-3 ամիս հնարավոր կլինի առանց ժամանակադրական դատարան, իրենց երազանքների նույնիսկ ժամանակադրական դատարանի, իրականացնել ցանկացած փոփոխություն ժամանակադրության մեջ, ժամանակադրական օրենքներում, որևէ վերահսկողություն չի իրականացվելու ցանկացած այլ օրենքներում իրականացվող փոփոխությունների նկատմամբ։ Միջազգային պայմանագրերը վավերացվելու են առանց ժամանակադրական դատարանի որոշման, ըստեր եզրակացության մասին չէ խոսքը, շատերը դա շփոթում են, ժամանակադրական դատարանը որոշում է միջազգային պայմանագրերով ամրագրված պարտավորությունների համապատասխանությունը ժամանակադրությանը։ Այս 2-3 ամսվա ընթացքում հնարավոր է ցանկացած իրավական վախանալ Հայաստանի Հանրապետությունը։ Հետո նոր ստեղծված ժամանակադրական դատարանը ինչպես է հետ պտտելու այդ խախտումները եւ ինչպես է վերականգնելու ըստեղության, եթե լինեն խախտումներ ժամանակադրական կարգը, դա ուղղակի կարծում եմ մնում է չբացատրված եւ ըստիս դա կլինի նաեւ անհնարին։ Մի շատ կարևոր հետևանք է առաջանալու այս հիմքով նոր ստեղծված ժամանակադրական դատարանը որևէ լեգիտիմություն չի կարող ունենալ։
Հետևաբար իր կայացված բոլոր որոշումները հետագայում նոր իշխանությունների կողմից դրվելու են կասկածի տակ ավելի։ Եթե սա դառնա նախադեպ, ապա այդ նոր սահմանադրական դատարանը այս նույն ոճով և անգամ առանց հանրաքվեի, քանի որ ազգային ժողովում 2/3 ձայներով հնարավոր է փոփոխել սահմանադրության ացումային դրույթները, հիմա այլ փոփոխություն կկատարեն ներկայիս սահմանադրական կազմի մասով ացումային դրույթներով և կդադարեցնեն իրենց լիազորությունները։ Ամեն ինչ պետք է անել, որ այս նախադեպը ուղղակի բացառվի, որովհետև սա երբ դրան հաջորդող իշխանությունները ևս իրենց երազանքների սրտը կձևավորեն և այսպես շարունակ։ Եվ Հայաստանը երբևէ չի կարող համարվել, որ ինքը ժամանակակից իրավական ժողովրդավարական պետություն է։ Քանի որ ժամանակը սուղ է, այսքանով սահմանափակվեմ, մնացյալին կանձրադառնամ քննարկումների ժամանակ։ Շնորհակալություն։